կուժեղարկվի ռազմական դրությունը, խնդրում եմ ձեր տեսակետը եւ իշխանությունները ինչու են ուզում անպայման պահել ռազմական դրությունը, երբ ռազմական գործողություններ այլևս չկան։ Տեսեք, շատ մանիպուլատիվ հայտարարություններ են հիմա արվում։ Նախ ուզում եմ ձեզ հիշեցնել երեկվա անվտանգության հանձնաժողովի նիստը, պաշտպանության և անվտանգության, որտեղ գլխավոր շտաբի ներկայացուցիչ գեներալը ասաց այսօր էլ կարող եք հանել։ Մենք մեր խնդիրները գիտենք և ներկայացրեց խնդիրները, սահմանը ինչքան է դարձրել և այլն, ուղղակի խնդիրներ է ներկայացրել։ Հիմա այսօր չեն հրավիրել ԳՇ-ից ոչ մեկին և հրավիրել են գլխավոր քարտուղարին պաշտպանության նախարարությունից, ումից ես պահանջում եմ, որ իր զեկույցում ներկայացնի գերիների փոխանակման գործընթացը երբ է սկսվելու, ներկայացնի քաղաքացիական անձանց գործընթացը երբ է սկսվելու, ինչ են անում, որ մեր գերիներին չխոշտանգեն եւ անմատկային վերաբերմունքի չընթարկեն, երբ են իրական զոհվածների թվերը տալու, այդ թվում քաղաքացիական անձանց թվերը դրա հետ, եւ նաեւ այլ հարցեր, որ իմ ելույթում ես կանդրադառնամ։ Ինչ հրավերում է ռազմական դրությունը հանելու հետ կապված իրենց հիմնավորումներ, ընդհանրապես հիմնավորում չունեն այլևս, միակ հիմնավորումը, որը եղել է, ես ինքս հարգել եմ գլխավոր շտաբի պետի հորդորը 7 օր չնախաձեռնելու, դա եղել է նոյեմբերի 10-ին, եւ 7 օր չեմ նախաձեռնել։ Ավելին ասեմ, նաեւ այդ ժամանակ քննադատության եմ արժանացել նաեւ ձեր կողմից, որոշ շրջանակների կողմից, որ թե ինչի եմ ես ԳՇ պետի հորդորը լսել։ Բայց լսել եմ 7 օր պահել ենք, 7 օր չենք նախաձեռնել։ Որից հետո նախաձեռնել ենք ԱԺ խորհրդի նիստով արագ նիստի գումարման պրոցեդուրա, բոյկոտել են իրենք, չեն եկել, չեն ասել, որ այդ անվտանգային խնդիրները չեն վերացել եւ այլն։ Հիմա այսօր եկել են ասում են, բայց մի հատ չքննարկեցիք մեր հետ, մի հատ կոնսուլտացիա չարեցիք եւ այլն եւ այլն։ Սա ըստ էության անազնիվ մոտեցում է։ Իսկ զորացրումների համար զորացրումների համար տեսեք, հիմա մենք ունենք ահազանգեր բազմաթիվ, որ այդ մոբիլիզացիաց քաղաքացիական անձին, որ հիմա տարբեր զորամասերում են, իրենք ասում են, մենք ըստ էության պետության հասն ենք ուտում ամեն օր, բայց ոչ մի բան չենք անում։ Ասեք, մեզ զորացրեն, գնանք մեր աշխատատեղերում աշխատեն, IT ոլորտի բան լուրջ մասնագետներ մարդիկ։ Գնանք աշխատենք, տնտեսությունը հայտարարի վիճակում։ Հիմա եթե այդ մարդիկ պետք է ինչ-որ դիրքում լինեն, եթե պետք չեն անիմաստ պետական ծախսը ինչ են անում իրանց համար։ Եվ ես առումով եմ նաև ասում, որ կա մեծ դժգոհություն մեր հայրենակիցների կողմից, որ ռազմական դրությունը հանվի։ Սահմանը չեն կարողանում հատել բոլոր նրանք, ովքեր ունեն եւ հայկական անձնագիր եւ օրինակ ռուսական։ Օրինակ կորոնավիրուսի արգելք չկա, որ մարդը գնա Ռուսաստան, արտաքին աշխատանքի, բայց ունի հայկական անձնագիր, չեն թողում սահմանը հատի, որովհետեւ ռազմական դրությունը հայտարարված մինչեւ 55 տարեկանը չեն թողում սահմանը հատի։ Տնտեսական լուրջ խնդիրներ են առաջացել նաեւ։ Եվ չկա ոչ մի հիմնավորում, էլի ժողովուրդ ջան, հիմնավորումը միակ նա պետք է լիներ, որ ռուսական զորքը տեղ չի հասե, չի կանգնե, մեր զորքին չեն քանե։ Բան դուք տեսնում եք տեսանյութերում, ոնց հերթով մեր զորքերը դուրս են գալիս այդ տարածքներից։ Եվ արդեն այդտեղ անվտանգային խնդիր չկա, ավելին ձեզ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը ունի կանոնավոր բանակ, եւ այդ բանակը կա։ Հետեւաբար, այս քննարկումները, որ մեզ մոբիլիզացված քաղաքացիական անձինք են պետք որ կանգնեն դիրքերում, ընդհանրապես բան չունի։ Հիմա նաեւ խնդիր կա սմենափոխների։ Մեր ծնողները, հարազատները գրում են զինծառայողների եւ քաղաքացիական անձանց ովքեր տարբեր դիրքերում, որ սմենափոխ պետք է արվի, սմենափոխնել են թողել։ Հիմա այսինքն ոչ մի հարցի պատասխան կարճ ասում չունի իշխանությունը։ Ուղղակի եկերին ասում են եկեք ռազմական դրությունը չանենք կամ եթե հանենք եկեք օրինակ ցույցեր երթերը թույլ տանք, բայց ռազմական դրությունը պահենք։ Խոսքի ազատության սահմանափակումը հանենք, բայց ռազմական դրությունը պահենք։ Սա է իրանց ասած։ Պարոն Մարուկյան, իմպիչմենտի գործընթաց վարչապետի եւ երեք ԳՇ ներկայացուցիչ գեներալ Բաղդասյանի ասացնեի մեջ Լենա Նազարյանն ասում է նոր պատերազմի վտանգ կա, չնայած զինված ուժերի ներկայացուցիչ նման բան չէր ասել։ Այդ հակասությունը ինչով է պայմանավորված եւ ձեզ օրինակ Օնիկ Գասպարյանի հետ այդ մասնավոր զրույցում կամ նման հարցեր կնարկվել։ Նոր պատերազմի վտանգ ինչ որ Facebook-յան գրառումներ կարողական դրա մասին ինչ որ Facebook-յան ստատուս գրողներ, բայց մենք նման զեկույց չունենք եւ ես կարծում եմ չի կարելի մեր ժողովրդին շարունակաբար պահել հարուստ սարսափի մեջ։ Պատերազմը դադարել է եւ Rusakan զինված ուժերը ըստ էության այս պահին իրենց խաղապահ կոնտինգենտով դարձրել անվտանգության երաշխավոր այդ տարածքը։ Պարոն Մարուկյան, վարչապետի իմպիչմենտի գործընթաց խորհրդարանում հնարավոր է եւ արդյոք ռազմական դրությունը չեն պահում հենց այդ նպատակով, որտեղ ռազմական դրության ժամանակ վարչապետի հրաժարական, այսինքն խորհրդարանի մակարդակով հնարավոր չէ իմպիչմենտի գործընթաց սկսել։ Անվստահության հայտնելու գործընթաց չի հնարավոր անել։ Մենք նման նախագիծ չունենք եւ հետեւաբար իշխանությունը չպիտի սարսափի երկավարից երբ որ կհանի ռազմական դրությունը դա էլ կքննարկեն ավելին ասեմ մենք ԲՀԿ-ի հետ 1/3 ստորագրությունը չունենք որ այտենց ահ սարսափի մեջ են հետո հետեւաբար ընդհանրապես այդ հարցը հիմա անտեղի է շահարկել այո ընդդիմության մեխանիզմները գործիքները պիտի միշտ գործեն եւ ոչ մի ռազմականություն չպիտի դրան խանգարի բայց այս պահին մենք նման բան չենք ասում։ Հիմնավորումները կարդացեք։